Արցախից բռնի տեղահանվածներից մի քանի հազարը մեկնել են արտերկիր։ Կառավարության նիստում Փաշինյանը հայտնեց, որ այն պայմաններում, երբ Արցախից բռնի տեղահանվածները օբյեկտիվ հնարավորություն կամ ցանկություն չունենան վերադառնալ Արցախ, կառավարությունն ամեն ինչ կանի, որ նրանք մնան Հայաստանում։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների հոսք չկա, որպես այդպեսին, այսինքն արտագաղթի երևույթներ չկան, որովհետեւ ի սկզբանե առաջին օրերին կար բավականին անհանգստացնող թիվ գնացողների, բայց մենք ենթադրում էինք, որ շատ դեպքերում մարդիկ ուղղակի այցելում են հարազատների հրավերով եւ վերադառնում են, եւ մենք տեսնում ենք, որ վիճակը կայունացել է, ինչը միջայլոց կարեւոր ազդակ է մեր կողմից կայացվող որոշումները գնահատելու առումով։ Կառավարությունը 2 միլիարդ դրամ հատկացրեց Արցախից բռնի տեղահանված 40,000 շահառուների։ Նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին առաջնային սպառողական ծախսերի 50,000-ական դրամների տրամադրման համար։ Այս ծրագրից կարող են օգտվել 100,000 դրամ միանվագ աջակցության ծրագրի շահառուները եւ կարող են ստանալ էլեկտրոնային դիմումի հիման վրա բացառապես անկանխիկ եղանակով։ Միջոցառումից չեն կարող օգտվել նրանք, ում բանկային հաշիվներում հոկտեմբերի 2-ի դրությամբ եղել է 2 միլիոն դրամից ավել գումար, Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրում ունեցել են հաշվառում սեպտեմբերի 19-ից առաջ, բացակայում են Հայաստանի Հանրապետությունից կամ նոյեմբերի 15-ի դրությամբ բնակում են հյուրանոցներում եւ հյուրատներում։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը հայտնեց, որ 100,000 դրամ միանվագ աջակցության ծրագրից օգտվել է 108,336 անձ։ Նախարարը հայտնեց, որ որոշ տվյալների վերլուծությունից հետո այդ ծրագիրն ամբողջությամբ կհամարվեն ավարտված։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։